Ինձ թվում է իրավիճակում պետք չի իշխանապահություն, ինձ թվում է դեպի ավելի վատը կգնա Հայաստանը։ Երևի թե ճիշտը փո իշխանապահությունն է։ Ինչու եք այդպես կարծում։ Դե ընդհանուր պատկերից ելնելով, հա, այսօր ինչ վիճակ է, մեր ժողովրդի վիճակը, մենակ այն, որ այս պառակվում արդեն ազգը, հələ չհաշված այդ պատերազմական իրավիճակը ու վերջնարդյունքը պատերազմի։ Չեմ վստահում ներկա իշխանությանը։ Բացարձակ չեմ վստահում։ Նայելով երկրի, թե միջով պատերազմը, տնտեսական վիճակը, ինչը որ եղել է, ինչը որ խոսք է տրվել ու չի արվել, մինչ օրս։ Անընդհատ կարելի է ասել 30 տարի, բնականաբար քանդել են 30 տարի։ Բայց չի նշանակում, որ 2.5 տարին քիչ ժամանակ էր ինչ-որ մի բան վերականգնելու համար, ինչ-որ մի հույս տալու է ժողովրդին։ Ժողովուրդն ընտրե, ժողովուրդն է կորոշի, ինչ-որ մի քանի տապտուկը դե հավաքվել են, գորգորում են, ժողովուրդը չգիտի դե ովքեր են գորգորում, որ ջարդ ու խուրդարին կառավարության շենքը, ժողովուրդը չգիտենում ովքեր էին։ Դե որ դրսից բերեն մի հատ մեկին, որ ոչ մեկի հետ գործ չունենա, այ կուզենք իրա թիմով գաստեղ նստի դրսից։ Մեր սախ ուղեղները դրսում է, Ամերիկայում է, Հոլանդիայում է, ամեն տեղ էլ կա, մեր սախ ուղեղներին ուղարկեցին տարան, գնացին ստեղից, այ թող նրանց հետ բերեն ստեղ։ Պետք է ամեն ինչը կատարվի ըստ համանդրադրության, ոչ թե փողոցային մեթոդներով։ Իսկ վստահում եք այսօրվա իշխանությանը։ Այդ արդեն դժվար հարց է։ Դժվար է, ամեն ինչ խառնված է։ Մարդ, որ իր կոստումները չի կատարի, դա իրանք չունի կառավարի եւ ասին թե իշխանության գլխին էլի։ Իսկ պատկերացնում եք նոր իշխանությունը ինչպես պիտի ձևավորվի, ով պիտի լինի։ Պետք է, ուրեմն Հայաստան ոչ օֆիցիալ ձևով 17 միլիոն հայ եկա։ Կարելի է 17 միլիոնից մարդկանց հավաքել եւ բոլորով մտածել ոնց կարելի է վերականգնել Հայաստանը։ Միայն այդ ձևի։ Հայաստանն այս պարագայում մեզ օգնող դեր է կատարում, թե ոչ։ Ես հույս ունեմ, որ օգնող դեր է կատարում, ուզում եմ հավատամ այդպես, որտեվ ես ինքս էլ ունեմ ծառայող զինվոր սահմանում ու ահա որ անհանգիստ վիճակա մեր մոտ, ինքը դեռ չի եկել, դեռ այնտեղ է։ Կարամ մի բան ասեմ, այսօրվա վիճակով այս պատերազմական վիճակից, այս վիճակից հաղթող մենակ Ռուսաստանն է դուրս եկել, ոչ մենք, ոչ Ադրբեջանը, ոչ է Թուրքիան։ Կարանք շնորհակալ ենք բոլորին, բայց առաջինը մեկ պետք է հույսներս դնենք միշտ մեր վրա։ Հերիք եղավ այս ազգը ընդհանրապես կարճի ինչ-որ մեկից, ինչ-որ մի պետությունից։ Ռուսաստանը իր շահն ունի, ես այդքան շատ չեմ բանանում, մինչև մարդ իր շահը չունենա, լավություն չի անի, բայց դե նրանց ավելի ակնհայտ է էլի նրանց շահը։ Նպատակը արմերում գտնում ընդհանրապես, որպեսզի եւ Ղարաբաղը, եւ Հայաստանը մտնի Ռուսաստանի Դաշնության կազմի մեջ։ Անկախություն պետք չէ մեզ։ Ոչ, ոչ։ Այն հայերը, որ պատմությունը չգիտեն եւ դեմ են ռուսական, այսօրվա ռուսական օգնությանը, ինձ թվում է դա թշնամի, Հայաստանի թշնամին են։ Այն մարդիկ, որոնք ուղղակիորեն խոսում են, որ Ռուսաստանը մեզ չի օգնել, մեզ չի աջակցել, ինչ-որ բաներ չի ասել, այդ մարդիկ միանշանակ բացարձակ անգրագետ եւ չեմ ուզում կոպիտ բառեր օգտագործել, բայց չհասկացող, նուրբ ասեմ, հա, մարդիկ են։ Պարագան ասավ նրան, որ արդեն Ռուսաստանը այդտեղ չէր գարա չխառնել, որ ինքը կորցնում էր Լրիվ Կովկազը։ Իսկ անես պասիվություն արեց, հերթական ձևի պատմությունը կրկնվում է, հենց որ ասում է դանակասա ոսկորի նոր եկավ օգնության։ Բայց առատ Ռուսաստանը մենք չենք գարա գոյություն պաշտպանենք։